Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի մասնակցությամբ նախագահական նստավայրում այսօր կայացել է Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի կոռուպցիոն հանցագործությունների քննության դատական կազմի դատավոր Արտակ Կրկյաշյարանի երթումը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորել է նորանշանակ դատավորին և հաջողություններ մաղթել պատասխանատու գործում։ Պարոն Կրկյաշյարյան, շնորհավորում են ձեզ պաշտոնի նշանակման կապակցությամբ, իսկապես այն ինչ որ գրված է շատ պատասխանատու է, ես ունենք որ ձեր կայացած որոշումները միշտ կնեն արդար և նաև չեք մոռանա, որ այդ որոշումները միշտ կայացում են հանուն Հայաստանի Հանրապետության։